Կանում կայացած միջազգային MAP-ի կոմերցիոն ցուցահանդեսում Տաշիր ընկերությունների խմբի նախագահ Սամվել Կարապետյանն արժանացել է տարվա մարդ կոչմանը։ Այս տարվա ցուցահանդեսում գրանցված էր 8000 մասնակից, որից ռեկորդային մասնաբաժին է հասել Ռուսաստանին 100 ընկերություն։ 2012-ին Տաշիր ընկերությունների խումբը հոբելյան է նշում 15 տարի է Տաշիրն ակտիվորեն զարգանում է ռուսական շուկայում, իսկ միջազգային ցուցահանդեսում ընկերության կողմից ներկայացված է եղել 9 նոր նախագիծ։ Նաև սա է պատճառը, որ Տաշիրը որոշել էր հանդես գալ որպես ցուցահանդեսի գլխավոր հովանավոր։ Սա ամենամյա կարևոր իրադարձությունը համաշխարհային կոմերցիոն անշարժ գույքի շուկայում։